Թողորնյալ լինի մեր Տեր Իսուս Քրիստոսը, ամեն։ Շնորհակալ եմ Տիրոջից իր ողորմության համար, իր սիրո համար, այս օրվա համար, որ դարձյալ շնոր արեց ձեզ հետ միասին գալ իրեն պաշտելու, փառաբանելու։ Այս օրը, ինչպես մենք երգեցինք, որ մենք Քրիստոսի զավակներն ենք, որ մենք էլ այդ սուրբերի նման պիտի կարողանանք հավատարիմ լինել Տիրոջը, այս բանի մասին կուզեմ այսօր որոշակի մենք խորհրդացենք նամանավանդ մեր դավանության, մեր դավանելու Աստված դավանության մասին, ինչպիսին է մեր դավանությունը, հետո որոշ կգանք դեպի Վարդանանց Վաղվատոնը, մեր այս սուրբ մարդկանց, կտեսնենք մենք ինչ օրինակ կարող ենք վերցնել իրենցից, ինչպես մեր սիրելի Լևոն եղբայրը ասեց։ Մեր Տերը հետևյալն է ասում իրեն հետևողներին. «Ապա իր մոտ կանչեց», գրված է Մարկոսի ավետարանում 8-րդ գլխում, «Ապա իր մոտ կանչեց ժողովրդին եւ իր աշակերտների հետ միասին եւ ասեց նրանց. «Եթե մեկը ուզում է հետևել ինձ, թող ուրանա իր անձը, վերցնի իր խաչը եւ գա իմ հետևից, որովհետեւ ով ուզենա փրկել իր կյանքը, պիտի կորցնի այն, եւ ով որ կորցնի իր կյանքը ինձ համար եւ ավետարանի համար, կգտնի այն, եւ էլ ավելի կյանք կգտնի, որովհետեւ ով որ ինձ կամ իմ խոսքերը ընդունելը կամ դավանելը ամոթ համարի, Աստուն անհավատարիմ եւ մեղավոր այս սերնդի մեջ, մարդու որդին էլ ամոթ պիտի համարի նրան ընդունելը, երբ գա իր հոր փառքով սուրբ հրեշտակների հետ»։ Գրված է 34 տունը 8-րդ գլուխ Մարկոսի ավետարան։ «Խաչը վերցնի եւ հետեւիցս գա»։ Դուք այսօր բոլորդ էլ դժվարություններ ունեք եւ Հիսուսին հետեւել եք ձեր դժվարություններով հանդերձ, ձեր խաչը վերցրած, եւ Հիսուս ուզում է, որպեսզի մենք ամեն օր իրեն հետեւենք, ամեն օր մեր անձը ուրանանք, ամեն օր մեր խաչը վերցրած գնանք իր հետևից, այսինքն լինենք այն քրիստոնյան, ինչ որ ինքն է ուզում, ոչ թե այն քրիստոնյան, ինչ որ մենք ենք ուզում, կամ մեր մտածումների քրիստոնյան, կամ մեր պատկերացումների քրիստոնյան, այլ այն քրիստոնյան, որը իսկապես ուզում է Աստված, ուզում է տեսնել մեզ այդպիսին։ Եվ մասնավորաբար այսօր ուզում եմ անդրադառնալ Քրիստոսին, իր խոսքը եւ իրեն դավանելու խնդրին, որ մեր կյանքում անպայման որպես քրիստոնյաներ պիտի ի հայտ գա եւ բացահայտվի։ Պատկերացրեք մի երեխա, որ ծնվում է եւ որոշակի չի խոսում, հետո էլի չի խոսում, անհանգստանում են ծնողները, այդպես կարող է համր մնալ երեխան մեծանալով, այդպես դեպքեր լինում են, եւ ինչքան մեծ ցավ է ծնողների համար, որ չի խոսում այդ երեխան։ Նույնպես մենք, սիրելիներ, երբ որ Քրիստոսին հավատում ենք, պետք է մենք դավանենք իրեն։ Մի քանի դավանության կերպեր այսօր կուզեմ մենք մտածենք իրար հետ, Քրիստոսին դավանելու, մեր Տիրոջը դավանելու մի քանի կերպեր, եւ դուք կտեսնեք այս դավանությունները շատ այսպես փոխ կապակցված են, իրար ամրացված են, իրար հետ են, այսինքն մեկը առանց մյուսի փուչ է եւ դատարկ։ Եթե ես վերցնեմ մի դավանությունը եւ մյուսը չանեմ, իմ քրիստոնեական կյանքը ճիշտ չի լինի, չի լինի այն կյանքը, ինչ որ Հիսուսն է ուզում։ Սրա համար շատ կարևոր է, որ մենք տեսնենք, հատկապես գալիս է պահքի օրերը, այս 40-օրյա մեծ պահքի շրջանը, մենք տեսնենք, թե արդյոք համապատասխանում է իմ դավանանքը, իմ դավանությունը բոլոր առումներով Հիսուսի ուզած չափանիշներին, Աստծո ուզած չափանիշներին, ավետարանին։ Եթե կտեսնենք, որ չի համապատասխանում, ինչ պիտի անենք, Աստծուց փախչենք, թե Աստծուն էլի մոտենանք ավելի, էլ ավելի պիտի մոտենանք, էլ ավելի պիտի խնդրենք իր շնորը, որպեսզի իր շնորը գա մեր վրա եւ մենք ապրենք այն չափանիշներին համապատասխան, ինչ որ Տերն է ուզում։ Իսկ եթե ապրում ենք այդպիսի կյանքը, փառք Տիրոջ, ասենք, փառք քեզ Տեր, որ դու ինձ այսպիսի շնոր ես տալիս, որ կարողանամ քո լույսը անդրադարձնել եւ փոխանցել ուրիշներին։ Հիշում եք անցյալ կիրակի, երբ որ մեր Տիրոջ ավետարանը կարդացվեց եկեղեցու կողմից, հայտնվեց մեզ, թե ինչպես Տերը կանգնել էր եւ աղաղակում էր, ասում էր. «Ով որ ծարավ է, թող գա ինձ եւ խմի, ով որ հավատա ինձ,
նրա ներսից կյանքի ջրի գետեր պիտի բխեն։ Եվ դա ինչի մասին էր ասում, ասում էր Սուրբ Հոգու մասին, որ պիտի տրվեր իրեն հավատացողներին։ Սուրբ Հոգու, Սուրբ Երրորդության երրորդ անձը, որը Աստված է, Հոգի է եւ գալիս է նրանց մեջ, ովքեր ընդունում են Հիսուսին։ Գալիս է նրանց մեջ, ովքեր հավատում են Հիսուսին, ովքեր մկրտվում են Հիսուս Քրիստոսի անունով, Սուրբ Երրորդության անունով, Սուրբ Հոգի Աստվածը գալիս է իրենց մեջ։ Այստեղ որևէ մեկը կա, որ կասկածում է, որ Սուրբ Հոգին իր մեջ է։ Փառք Աստծո, որ չենք կասկածում։ Ուրեմն մենք մի քանի տեսանկյուններից պիտի իմանանք, որ Սուրբ Հոգին մեր մեջ է։ Մասնավորաբար այն դեպքում, երբ որ մենք գիտենք եւ համոզված ենք, որ մենք Աստծո զավակներ ենք, որովհետեւ Սուրբ Հոգին մեր ներսում վկայություն է տալիս եւ մեզ համոզում է, հաստատում է, որ մենք Աստծո զավակներ ենք։ Բայց Սուրբ Հոգին մեզ ուրիշ բաներ էլ է ասում, որ մենք ինչպիսի դավանություն պիտի ունենանք մեր կյանքի ընթացքում որպես քրիստոնյաներ, անկախ նրանից, երբ ենք մենք քրիստոնյա դառել, 10 տարեկանում, 20, 30, 40, 50, 60, որ տարիքում էլ դարձել ենք, մենք պետք է Քրիստոսին դավանողներ լինենք, սիրելիներ, եւ Սուրբ Հոգին ուզում է այս դավանանքի կյանքը մեր մեջ առաջ բերել։ Առաջին, մենք Հիսուս Քրիստոսին դավանում ենք մեր սրտի մեջ։ Ոնց, երբ որ մենք մեր սրտի մեջ հավատում ենք, որ Հիսուս Քրիստոս մեռելներից հարություն է առել, մենք մեր ներսում համոզում ենք ունենում, մենք ինքներս կարծես թե մենք մեզ ենք դավանում, որ Հիսուս Քրիստոսը հարություն է առել, մենք համոզում ենք ունենում, վստահություն ենք ունենում, որ Հիսուս Քրիստոս հարություն է առել մեռելներից, եթե քո սրտի մեջ, քո մտքի մեջ դու ես հավատքը չունես, իմանաս հավատքդ շատ փուչ եւ դատարկ մի հավատք է, որովհետեւ ասում է, եթե Քրիստոսը մեռելներից հարություն չի առել, մեր հավատքը դատարկ հավատք է։ Ուրեմն շատ կարեւոր է, որ մեր ներսում, մեր գիտակցության, մեր մտքի մեջ մենք համոզում ունենանք Սուրբ Հոգուց եւ հավատանք, որ Հիսուս Քրիստոս հարություն է առել։ Երկրորդ, մենք դավանում ենք Հիսուս Քրիստոսին արդեն բաց այդ բերանով։ Մենք նրան Տեր ենք դավանում։ Սրտի մեջ հավատացինք, որ ինքը հարություն է առել մեռելներից, բերաններս բացեցինք եւ Տեր դավանեցինք։ Որտեղ գնապ սենյակը փակեմ ու մենակ ասեմ, Տեր Աստված, դու իմ Տերն ես, լավ է, ատենց արա, բայց Աստված դա չի ուզում։ Մենք Հիսուսին Տեր ենք դավանելու ամենտեղ, ամենտեղ առանց ամոթի։ Մենք պետք է ոչ միայն մեր բերանով դավանենք Տեր Հիսուս Քրիստոսին, այլև մեր գործողությունները պիտի դավանանք լինեն, սիրելիներ։ Եվ Հիսուսը ասում է այդ գաղտնիքը, երբ որ մարդիկ կտեսնեն ձեր բարի գործերը, կտեսնեն ձեր բարի գործերը, հորը կփառավորեն, որ երկնքում է։ Այսինքն մեր բարի գործերն էլ, քրիստոնեական գործերն էլ դավանանքի եւս մի արտահայտություն է։ Դուք կտեսնեք, որ հիմա սրանք բոլորը այսպես իրար շաղկապված են, բոլորը իրար հետ են, եւ առանց մեկը մյուսին այսպես անհնար է, որովհետեւ դու պիտի սրտիդ մեջ հավատաս, որ Հիսուսը հարություն է առել մեռելներից, դու մարդկանց մոտ առանց ամաչելու պիտի ասես, որ Հիսուսը իմ Տերն է, որովհետև մենք առաջ ուրիշ Տեր ունեինք, աշխարհն էր մեր Տերը, Սատանան էր մեր Տերը, բայց մենք դարձի եկանք, հիմա այլ է մեր Տերը, տիեզերքը ստեղծող Աստվածը մեր Տերն է, եւ մենք մեր տիրոջ ասասներն ենք անում իր մեր մեջ դրված բարի գործերը։ Ուրեմն այս դավանությունները տարբեր կերպեր են լինում, բայց այս ամենից երևում է, որ մենք իսկապես քրիստոնյա ենք։ Այլապես մենք սենց նստող, եկող, գնացող քրիստոնյաներ պիտի չլինենք, սիրելիներ։ Մենք Քրիստոսը դավանող մեր սրտով, մեր բերանով, մեր գործերով եւ մասնավորաբար նաեւ սիրով միմյանց հանդեպ մենք պիտի դավանենք Քրիստոսը, որովհետեւ աշխարհը նայում է մեզ, մեր դավանությանը։ Հիշում եք, Հիսուս ասում է, երբ որ դուք սիրեք միմյանց, աշխարհը կիմանա, որ դուք իմն եք։ Իսկ այդ սերը, սիրելիներ, միայն խոսքի սեր չի, գործնական սեր է։ Եվ Հովհանես Առաքյալը ասում է, մենք ոչ թե խոսքով ու լեզվով, հապա գործողությամբ սիրենք։ Այլ կերպ ասած, եթե մենք տեսնենք, որ մեկը կարիք ունի եւ ասում է, «Ես ինչ բանի կարիք ունեմ», եւ դու ի վիճակի ես իր կարիքը հոգալու, կարողա մեր կա, կարողա քաղցածա, կարողա ինչ-որ մի բանի, դու պիտի
կարողանաս այդ մարդու կարիքը հոգաս, եւ սա կլինի սերը, որ դու ունես Քրիստոսի եւ մարդու վրա։ Այլապես եթե դու քո եղբորը տեսնում եւ չես սիրում, Աստված, որ ան երևույթ է, ինչպես կարող ես նրան սիրել։ Ուրեմն սրանք լուրջ բաներ են, սիրելիներ, որ մենք մեր դավանության կյանքի այսպես արժեք պիտի դնենք։ Մենք երբեմն ամաչում ենք, անկեղծ լինենք, երբեմն ամաչում ենք մարդկանց մոտ դավանելուց։ Ինձանից էլ մի օրինակ կպատնեմ, որ դուք էլ համարձակություն ունենաք եւ մտածեք, որ արդյոք ես էլ ինչ որտեղ չեմ ուրացել եւ չեմ դավանել Հիսուսին, ամոթ եմ արել դավանելը։ Երբեմն մարդիկ իրենց պաշտոնները, օրինակ լինի փիլիսոփա լինի, ինչ ասեմ, հոգեբան լինի, բժիշկ լինի, գիտնական լինի, այսպես համարձակությամբ, քաջությամբ, խանդավառությամբ ասում են, որ իրենք էդ են։ Ես փիլիսոփա եմ, ես բժիշկ եմ, ես չգիտեմ, գրականագետ եմ կամ չգիտեմ ինչ եմ։ Եվ այսպես հպարտությամբ ասում են, բայց երբեմն մենք ամաչում ենք Քրիստոսը դավանելուց գործողություններով, խոսքով։ Ինչն է պատճառը, սիրելիներ, որ ամաչում ենք։ Ինչու աշխարհի մեջ մարդիկ իրենց պաշտոնները, որ անցողիկ են, փուչ են, այդպես կարան համարցակ դավանեն, իսկ մենք այդպես կամ վախենանք, կամ ամաչենք։ Եղել է ձեզ հետ, որ ամաչեք Հիսուսին դավանելուց։ Ինձ հետ եղել է։ Եվ ես մեղա եմ եկել այսօր էլ Աստծո առջև, ձեր առջև էլ այսպես խոստովանությամբ ասում եմ, Տեր, ներիր ինձ այդ պահը։ Հիշենք մեր սիրելի սրբազան առաքյալին, երբ որ ինքը դավանեց Հիսուսին աշակերտների մոտ, բայց մի ուրիշ պարագաներում ինքը ասեց, ես այդ մարդուն չեմ ճանաչում։ Երբ որ իրեն հարցրեցին, որ դու էլ Հիսուսի հետ էիր, ի՞նչն է պատճառը, որ մենք ամոթ ենք անում Հիսուսին դավաներ։ Արդյոք հարց տվել ենք մեզ։ Գուցե մտածում ենք, որ մարդիկ մեզ կարող է հիմարի տեղ դնեն։ Գուցե մարդիկ մտածում ենք, որ կարող է մեզ մտածեն, ես ինչ հետին մարդ է, հետամնացա կամ չգիտեմ ինչ կարծիքներ ենք ունենում, դրանք մեր կարծիքներն են, դրանք մեր վախերն են։ Մի վախեցեք որևէ մեկից, սիրելիներ, որովհետև առակած գիրքը մեզ ասում է, վախը մարդուն կարող է գցել ցանցերի մեջ, եւ այն ինչից դու վախենաս, կգա քո գլխին։ Այն ինչից վախենաս, քո հետ կարա կատարվի, որովհետև դա յուրօրինակ մի հավատք է դառնում, եթե անգամ դու սկսում ես այդ չար բաներից վախենալ, դա դառնում է հավատքի նման մի բան, եւ դա կատարվում է քեզ հետ։ Ուրեմն որևէ բանից մի վախեցեք, հապա Աստծո վախը ունեցեք, եւ առանց երկյուղի եւ համարձակությամբ մարդկանց մոտ դավանեք Հիսուս Քրիստոսին։ Հնարավոր է, որ կարող է եւ ծաղրեն, հնարավոր է կարող է անարգեն, հնարավոր է կարող է ձեր ճակատը պաչեն, ասեն, ինչ լավ էր, որ դու ինձ խոսացիր, որովհետև այսքան ժամանակ ես փնտրում էի, ոնց գտնեմ խաղաղություն, ես տանջվում էի մեղքերից գործած, կլինեն այդպիսի մարդիկ ձեր կյանքի մեջ, ձեր շրջապատի մեջ, ես փնտրում էի մեկին, որը ինձ դեղ առաջարկեր, բալասան առաջարկեր, չէի գտնում, եւ այդ մեկը դու կարող ես լինել։ Բայց մենք երբեմն կամ Հովնան Մարգարեի պես փախչում ենք Աստծո ասածներից, կամ ամաչում ենք, կամ վախենում ենք, նաև վախենում ենք նաև այլ բաներից։ Կուզեմ Հովանեսի ավետարանի 12-րդ գլուխը կարդալ, երբ Հիսուս Քրիստոս հարություն էր տվել Ղազարոսին, մեռած Ղազարոսին հարություն էր տվել։ Ղազարոսը կենթանացել էր, վերակենթանացել էր, և մարդիկ սկսել էին հավատալ, և ասում է, շատ հրեա իշխանավորներ հավատացին Հիսուսին, բայց վախից չէին դավանում նրան, որովհետև վախենում էին, որ փարիսեցիները իրեն ժողովարանից դուրս կհանեն իրենց, որովհետև իրենք մարդկային փառքը ավելի էին սիրում, քան Աստծո փառքը։ Մենք շատ գիտնական, այսպես մեզ պաշտոնյա եղբայրներ ունենք, եւ գիտնական, եւ բժիշկ, եւ տարբեր մասնագիտություններ, որոնք պաշտոնը նկատի ունեն, որ ունեն այդ պաշտոնը, բայց իրենց համար կարեւոր այդ պաշտոնը չի։ Ամենամեծ պաշտոնը, որ դուք ունեք, սիրելի եղբայրներ, քույրեր, Հիսուս Քրիստոսի զավակ լինելն է։ Ամենամեծ պաշտոնը, եւ այս պաշտոնը Աստված մեզ ձրի է տալիս, հավատքով է տալիս։ Ասում է, ով որ հավատա Հիսուս Քրիստոսի անվանը,
Աստված նրան իր որդին լինելու, իր զավակը լինելու իշխանություն է տալիս։ Պատկերացնում եք, մենք ում զավակներն ենք, ամբողջ տիեզերքը ստեղծող Աստծո, բայց մենք երբեմն վախենում ենք, որ մարդիկ կարող են մեր հասցեին ինչ-որ բաներ ասեն, կամ մեր դիրքից ենք վախենում, կամ մեր պաշտոնից ենք վախենում, կամ չգիտեմ ինչ-ինչ վախեր ենք ունենում, ինչպես որ այս փարիսեց կներեք հրեա առաջնորդները, որոնք ասում է Հիսուսին հավատացին, բայց վախենում էին դավանել նրան, վախենում էին ասել, որ նա Մեսսիան է, որին սպասում էինք։ Ինչից էին վախենում։ Գիտեք ինչ էր հրեա իշխանավորիների համար այդ ժամանակ Հիսուսին դավանելը։ Կյանքից զրկվելու չափ մի բան էր։ Դա նշան էր, որ իրենք շատ բաներից պիտի զրկվեին, եթե իրենք Հիսուսին Մեսսիա դավանեն, այսինքն Քրիստոսը, Օծյալը։ Բայց Հիսուսը հենց նա էր, որ կար, որ եկել էր։ Իրենք հավատում էին, բայց վախենում էին բերանները բացեն։ Ուրեմն ինչքան կարևոր է, որ դու սրտիդ մեջ հավատում ես, ճիշտ ես անում։ Աստված ուզում է մեր սրտի մեջ մենք ճշմարիտ հավատք ունենանք, որ Հիսուս Քրիստոս մեռելներից հարություն է առել, որ հավատանք իմի Աստված, Հայրն ամենակալ, Որդին և Սուրբ Հոգին, և հավատանք մեր հավատքը մեր սրտի մեջ, հավատանք մեր հավատքը բերանով, և բերանով արտահայտենք մեր հավատքը, որտեղ էլ որ լինենք, առանց քաշվելու, առանց վախենալու։ Եվ Հիսուսը ասում է, դուք մարդկանց փառքը ավելի եք սիրում, քան Աստծո փառքը։ Այսինքն վախենում էին անարգվեն, վախենում էին իրենց պաշտոնը կորցնեն, բայց եթե մի քիչ խոհեմություն ունենային, իհարկե իրենց մեջ խոհեմ առաջնորդներ են եղել, սիրելիներ։ Հիշենք Նիկոդեմոսը, հիշենք Հովսեփ Արիմաթացին, որոնք հայտնապես իրենք ոչ միայն հավատացին Հիսուսին, մի պահ իրենք գաղտնի աշակերտներ եղան Հիսուսին, բայց հետո բացահայտ դավանեցին, որ իրենք հավատում են այդ խաչված, չարչարված, տանջված, թաղված և երրորդ օրը հարություն առած Հիսուս Քրիստոսին։ Բացահայտ իրենք հայտարարեցին այդ մասին, առանց վախենալու, որ իրանց կարողա պաշտոնից զրկեն, փողից զրկեն, չգիտեմ ինչերից զրկեն, այդ նույն հրեա իշխանավորներից էին։ Բայց շատ շատերը չդավանեցին, այդպես իրենց հավատը փուճ մնաց։ Ուրեմն մեր հավատքը որպեսի փուճ չլինի, սկսվում է մեր սրտի մեջ, սկսվում է մեր բերանից, սկսվում է մեր բարի գործերից, սկսվում է մեր սիրուց, հավատի ճշմարիտ արտացոլումն ու դրսևորումը, որը Աստծո ուզած չափանիշների համապատասխան է, սիրելիներ։ Այսօրվա թարմը դեպք պատմեմ, որ թե ինչպես ես այսպես ամոթ արեցի, ուրեմն Վանաձորից, որ պիտի շարժվենք առավոտյան, այդ մեքենան գազելը, որ շարժվեց, ես սովորաբար խաչակնքվում եմ, հիմա կողքից մարդիկ են, բայց մի հատ միտք է եկել, որ կա ինչ կմտածեն այդ մարդիկ, եթե դու մի հատ այնպես մեզ խաչակնքվես, թեթև խաչակնքվեցի, ասի ամոթը էլ, այդ մարդիկ ինչ կմտածեն, տեսեք մենք ինչքան անիմաստ մտքի, ինչ ուզում մտածեն, թող գժի տեղ դնեն, թող դնեն, հետո կպարզվի տարբերությունը, սիրելիներ, շատ մեծ տարբերություններ եք դուք տեսնելու մի օր Աստծո դատաստանին, բայց ինչն էր ամոթալի ինձ համար, որ երբ որ հասանք սպիտակի եկեղեցու մոտ, այդ կողքինս այդ անձնավորությունը, անծանոթ մի հատ անձնավորություն, որին ես մտածում էի, որ կարող է ամոթա, որ մի հատ ասենք չարեց մեծ, ոչ հետը խոսացել եմ, ոչ բան եմ ասել, հենց ամաչեցի, ասի Տեր Աստված, ասի ես ամոթ արեցի, մի հատ կարգին խաչակնքվեմ, ասես փոքր բաներ արեցի։ Հիմա հարցը ոչ թե փոքր կամ մեծ խաչակնքման մեջ է, հարցը չէ, այլ Քրիստոսին դավանելու, չուրանալու մեջ է, սիրելիներ, թող Տեր ինձ ողորմություն անի։ Այսօր մենք և ամեն մեկիս էլ, որ նման վիճակների մեջ եղել ենք, այս պահքի շրջանը թող մեզ անկեղծ ապաշխարության, այսպես անձնաքննության մի ժամանակ լինի։ Այսօր մենք ժողով ունենք, և մեր ջեմաքուրը հետաքրքիր մի բան ասեց, պատմություն, որ ես տեսա այսօր շատ կարևոր է քրիստոնյաներիս համար։ Մի աղջիկ, որ նոր լսեց Քրիստոսի մասին, դարձի եկավ, ասեց, ես ուզում եմ գնամ Հիսուսին դավանեմ մեր տանը, պատմեմ իրան ծնողներիս, եղբորս, քրոջս, Հիսուսի մասին պատմեմ, ասեմ, որ ինքը կա։ Եվ այդ քարոզիչը իրեն հարցրեց, ասեց, աղջիկ ջան,
դու հետ ինչով ես զբաղվել, քո տանը ինչ ես արել, ասում ես տանը ոչ մի բան էլ չեմ արել, գնամ ես Հիսուսի մասին իրանց պա, չէ ասեց, լավ նենա ասեց, դու հիմա Հիսուսի մասին բան մի խոսա իրանց, դու գնա սկսի տանը գործանել, ավլել, մաքրել, այնինչ չես արել եւ պարտավոր է իրանելու, սիրելիներ, երբեմն մենք խառնում ենք, երբեմն մենք պետք է որ մի բաժակ ջուր տանք, Լևոն եղբորը, այդ ջուրը չենք տալիս, ուրիշ բաներ ենք ասում, կարևորը մենք ճիշտ Աստծո ձայնը լսենք, այսօր հենց այդ աղոթքն ենք արել, մենք երբեմն չենք կարողանում լսել Աստծո ձայնը, չենք կարողանում կողմնորոշվել, երբեմն Աստծո ձայնը մեզ այնքան դժվար է գալիս, անկեղծ լինենք, որովհետև այդ ձայնը մեզ ասում է գնա այն հարևանիդ, հովն անգնան ինվե, այն հարևանին, որին դու չէիր սիրում, գնա նրան Հիսուսի մասին պատմի, կամ նրա համար աղոթք արա, երբեմն չենք ուզում լսել, երբեմն փախչում ենք, երբեմն խուսափում ենք սիրելիներ, թող այս պահքի շրջանը մեզ իրոք հավասարակը շրվելու, ինձանից է սկսած ամեն մեկի շնորհը Աստված, մենք խնդրենք իրենից, մի երեք օրինակ էլ պատմեմ սիրելիներ ու կավարտեմ, այդ ամոթ անելու մասին կուզեմ խոսենք, որ երկու անձնավորություններ կային միասին աշխատում էին և նրանցից մեկը քրիստոնյա դարձավ, բայց երկուսն էլ ամոթխած էին, համեն ոչ քրիստոնյան էր ամոթխած, գիտեք, էլի ամաշկոտ, համել են մյուսը, որ քրիստոնյա էր, դա էլ էր ամաշկոտ, տեսեք ամոթը ինչ կարա անի, երեք ամիս, այս քրիստոնյան այդ ճիշտ իմ նման, մտածում ասում է, բայց ասեմ ինձ ձեր առնի, ես անի, են անի, ու ձեն չի հանում ամոթից, այն մյուսը, որ քրիստոնյա չի անհավատա, սա էլ է ուզում ինչ-որ բաներ ասի, սա էլ չի ձեն հանում, իվերջո, բայց իրար հետ միասին աշխատում են, իվերջո մի երեք ամիս անց, այս քրիստոնյան համարձակություն է գտնում, ասում է, ես ուզում եմ քեզ մի բան ասեմ, ասում է, ես ընդունել եմ Հիսուս Քրիստոսին որպես իմ Տերն ու Փրկիչը, դավանել եմ նրան, ես մկրտվել եմ, ես քրիստոնյա եմ դարձել, ես մինչև հիմա ամաչում էի քեզ պատմեմ այդ մասին, բայց այսօր ուզում եմ պատմեմ, դու ոնց ուզում ա վերաբերվես, դա արդեն քո գործն ա, ինձ իմ ասածը կընդունես, չես ընդունի, դա քո գործն ա, այն մյուսը անհավատը ինչ ա պատասխանում, գիտեք, ասմա տնաշին, ասմա ես էլ ես իրեք ամիսը ամաչում եմ քեզ ասեմ, էդ ինչ առույգություն ա եկել քո կյանքի մեջ, էդ ինչ թարմություն ա, առաջ դու շատ ընկճված էիր, առաջ շատ խեղ, ես ամաչում էի հարցնեմ, աթե ամոթները ուր կարող են տանել, և մարդը փափագել է հարցնի, ամաչել է, նայել ամաչել է, որ պատմի, երբեմն ես ամոթները խոսքով մեր վկայությունը, ամոթներ է գալիս մեր վրա, ամոթներ, բայց հիշեք, ես էլ ձեզ հետ, ինչքան ամոթալի բաներ են կարել առանց ամաչելու, մեղա Աստծո, եկեք մենք է դրա համար ամոթանենք, մեղքի համար ամոթանենք, բայց Հիսուս Քրիստոսի համար չամաչենք, անգամ եթե մեզ կանարգեն, հիշում եք առաքյալները սիրելիներ, նոր ասում ենք առաքյալների զավակներն են, երգում ենք, ինչ էին անում, գործ կառաքելոցում կարդում ենք, թե ինչպես երբ որ նրանք բժշկություն արեցին, տարան նրանց առաջնորդարանը և ծեծեցին, ասում են նրանց, և նրանք ասում են քան ուրախացան, որ Հիսուսի անվան համար անարգվեցին, ուրախացան է առաքյալները, այդ առաքյալները հոհիմար չէին, որ ուրախացան, իրանք գիտակցաբար հավատքով հասկանում էին դա ինչ է, սիրելիներ, և մի երկու օրինակ էլ ասեմ, երբ որ մենք նայում ենք մեր Մովսես Մարգարեի կյանքը, որը Իսրայել ժողովրդին առաջնորդեց դեպի Քանանի երկիր, մենք տեսնում ենք Մարգարեն, Մովսեսը, մինչև առաջնորդությունը, Եգիպտոսի մեջ Փարավոնի հավասար մարդ ա եղել, սիրելիներ, Փարավոնի աղջկա որդի ա կոչվել, հարստությունները իրան ա պատկանել, ինքը եղել ա շատ կրթված անձնավորություն, գիտական մեծ միտք ա ունեցել ինքը, եգիպտական այդ գիտությունների, բայց ինչ եղավ, սիրելիներ, ինքը երբ որ Աստծո հետ հանդիպում ունեցավ, փոխվեց իր կյանքը, ինքը չամաչեց, որ իրան կարան անպատվեն, ասեն հիմարա, ինքը ասեց,
ես ավելի նախընտրում եմ Աստծո ժողովրդի հետ չարչարվելը, Քրիստոսի անարգանքը, քան թե ասեց Եգիպտոսի գանձերը կամ ժամանակավոր հաճույքները, աշխարհի ժամանակավոր հարստությունները կամ հաճույքները։ Հիմա Մովսեսին կարող է այդ ժամանակներում շատերը ձերքարան, շատերը ծաղրեցին, շատերը մտածեցին երևի խելքը թռցրել է, այդքան հարստությունը թողեց, այդքան փառքը թողեց, այդքան դիրքը թողեց։ Շատերը գուցե այդպես մտածել են Մովսեսի մասին, բայց ուր են այդ մտածողները? Մի մասը կարմիր ծովի տակը մնացին, բայց Մովսեսին մենք տեսնում ենք, սիրելիներ, հիշում եք, երբ որ Հիսուս Քրիստոս Թաբոր լեռան վրա պայծառակերպության օրը Մովսեսը երկնքից իջած խոսում է, ահա թե Մովսեսը որտեղ է, սիրելիներ, այն Մովսեսը, որը դավանեց Քրիստոսին, ինքը չմտածեց, թե ինչ կասեն մարդիկ, ինքը չամաչեց, այլ իր վրա վերցրեց Քրիստոսի նախատինքը։ Եվ այս գաղտնիքն էլ իմանանք, որ եթե որևէ մեկը մեզանից եւ որևէ քրիստոնյա, որ ճշմարտապես ապրում է Քրիստոսի ուզած կյանքը, եւ եթե իրեն անարգում են, այդ բանը ոչ թե քեզ են անում, այլ Հիսուսին։ Մենք ինչպես ենք, սիրելիներ, մի քիչ առաջ երգեցինք այդ երգը, որ մենք Վարդան Մամիկոնյանի զավակներն ենք, Մեսրոբ Մաշտոցի եւ մյուսների, սրանք ամոթը արհամարել են, նայել են Քրիստոսին եւ հետեւել են Քրիստոսին այս մարդիկ, մեր հայրերը, մեր սուրբ եղբայրները, քույրերը, որոնք եկել էսպես եւ մտել են երկինք Քրիստոսին հետեւելով, իրենց խաչը ուրարցած, ամոթը արհամարելով եւ դավանությամբ։ Դավանանքը շատ կարեւոր է մեր հավատքի արտահայտությունը։ Հիշում եք այդ երեք երիտասարդներին, Միսակը, Սեթրակ եւ Աբեդնագովը։ Սրանց առջև ծառացած էր մի խնդիր, կամ իրենց կյանքը պիտի վտանգի ենթարկվեր, մեռնեին, իրենց սպանեին, կամ իրենք պիտի կուրքի առաջ ընկնեին, թագավորի ուզածը անեին։ Ջահել տղերք էին, էլի, մեր մեջ ահագին երիտասարդներ կան նստած, կարային իրենք այդ կուրքի առաջ ընկնեին, եւ թագավորը նրանց ամեն ինչ կաներ, բայց ինչ իմանանք, կաներ, թե շատ վատ բաներ կլիներ։ Նրանք ասեցին, մենք երբեք քո կուրքի առջև, թագավոր, երբեք չենք երկրպագի քո արցանին։ Եվ նրանց վերցրեցին ու երեքին էլ գցեցին կրակի մեջ։ Ջահել տղերք, ծանր մի վիճակ էր, սիրելիներ, կրակը նրանք տեսնում են, նրանց տանում էին դեպի կրակը, նրանք կարող էին կես ճանապարից հետ կանգնել, ասեն, չէ, մենք էլ Աստծուն է չենք դավանում, արդեն մենք այդ կուրքին ենք դավանում, մեր կյանքը շատ թանկ է մեզ համար, մենք երիտասարդ ենք, բայց իրենք այդպես չմտածեցին, մինչև վերջ իրենք հավատքով կանգնեցին, սիրելիներ, եւ իրենց գցեցին կրակի մեջ, չխնայեցին, գցեցին։ Եվ հանկարծ այդ թագավորով հրաման ա տվել, որ այդ երեք երիտասարդներին գցեն կրակի մեջ, համար տասմա մենք երեք հոգի ենք գցել կրակի մեջ, բայց իրենց կողքին չորորդն էլ կա, մարդու որդու կերպարանքով։ Այո, սիրելիներ, երբ որ մենք որոշում ենք կայացնում եւ վճիռ ենք անում մեր սրտի մեջ, որ Տեր, ես քո ձայնը պիտի լսեմ, իմ խաչը վերցրած, ամեն օր հետևիցդ պիտի գամ, ես պիտի քո կամքը փափագեմ կատարել, եւ ես քեզ պիտի դավանեմ իմ բերանով, իմ գործերով, իմ սիրով, Հիսուսը մեր կողքը կանգնածա, սիրելիներ, ամեն պարագաներում, ամեն պարագաներում, հավատում եք, կենթանի ձևով քո կողքը կանգնած է, ինչպես որ այդ տղաներին կրակի միջին, եւ հանեցին այդ տղաներին, ասում է, շորերի վրից անգամ ծխի հոտ չկար։ Ահա մեր Աստվածը ով է, ահա ով է, որին դավանում ենք մենք, սիրելիներ, եւ այդ նույն Աստվածը, որ իրենց հետ էր, այդ նույն Աստվածը, որ խաչի վրա էր, այդ նույն Աստվածը, որ մեռելներից հարություն առավ եւ փառքով համբարձվեց երկինք, հիմա մեզ համար բարեխոս է եւ մեզ համար Սուրբ Հոգին իջեցրեց, սիրելիներ, եւ մենք ոչ թե վախի, ոչ թե երկչոտության, ոչ թե թուլության հոգին ենք ստացել, հապա սիրո, զորության եւ զգաստության հոգին։ Բնավ մի վախեցեք, մենք պիտի սկսենք սովորել Հիսուսը դավանել առանց ամոթի,
Որովհետև Հիսուսը ծանր բաներ է ասում։ Ասում է, եթե դուք ամաչեք ինձ եւ իմ խոսքերը դավանել այս այլանդակված սերնդի մեջ, որի մեջ մի ժամանակ մենք էլ ենք եղել, Տերը իր ողորմությունով մեզ հանելա, ես էլ ասում եմ, երբ որ գամ երկրորդ անգամ իմ հոր պարքով, պիտի ամաչեսնեմ եւ պիտի ասեմ, չեմ ճանաչում ձեզ։ Այո, ինչ որ բան կարա արժենա մեր դավանությունը, այդ բանը Վարդան Մամիկոնյանի համար արժեցավ իր կյանքը եւ այն հազար քանի հոգու համար, որ կանգնեցին եւ աշխարհի տեսանկյունից այսօր աշխարհը, որ նայում է, մտածում է, պարտվեց Վարդան Մամիկոնյանը, ոչ սիրելին էր, մահացավ ինքը, աշխարհի տեսանկյունից դա պարտություն էր, այդ հսկա զորքի դեմ, պարսից զորքի դեմ կանգնած այդքան քիչ խմբով, իրենք մահացան, բայց Քրիստոսի առաքելահիմն եկեղեցին մնաց, մնաց հայերեն տառերով Աստվածաշունչը, որ այսօր մենք ունենք եւ կարդում ենք, մնաց եկեղեցին իր դավանությամբ, նվիրապետությամբ, եւ այսօր մենք այդ եկեղեցու մեջ ենք, սիրելիներ, ումից ենք վախում։ Թող Տերը ամեն մեկիս այս օրերից սկսած, այս պահքի օրերին, մինչև զուր զատիկ եւ մինչև Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը, կամ մինչև մեր մահը, երբ էլ որ լինի, այնպեսի շնորհիչ եսնի, մենք էլ խնդրենք, ասենք, Տեր, իրոք ամեն բան փուչ համարեմ, բայց քեզ դավանելը խոսքով, գործով լինի իմ առաջնային ծրագիրը, քեզ հետ միասին, թողորկնյա լինի մեր Տեր Հիսուս Քրիստոսը այժմ եւ մինչդեռ հավիտյանս, ամեն։